Անցյալի Տվերներ հեռուստասերիալի Տիգրանը իրականում Կարեն Ասլանյանն է։ Դեռ ուսանող է եւ դեռ շատ անելիք ունի։ Դեռ սովորում եմ։ Այսինքն երբ կավարտեմ, ունենամ դիպլոմ, այդ ժամանակ ինձ կհամարեմ որպես դերասան։ Երբևէ չեմ բարել։ Բարել եմ միայն միջոցառումների ժամանակ Արսենյանց տոների, տոնակատարությունների։ Մի քանի օր ինձ ծանոթ եմ Կարենի հետ եւ հասցրել եմ սիրել իր մարդ տեսակը, քանի որ մարդ, որը միայն դրական դիցքերը փոխանցում, արդեն հաճելի է շփվել իր հետ։ Լիլիթ այն մարդն է, որ ինձ ոգեշնչում է ժամանակի ընթացքում, ասում է կստացվի քեզ մոտ, չմտածես, ամեն ինչ լավ կլինի։ Մի թերություն ունի իմ զույգը, որ ծխում է, որը կարծում եմ այդ ուղությամբ էլ աշխատելով, մինչև նախագծի ավարտը կաշխատենք այդ սխալն էլ ուղղել։ Բարելու ենք Սամբա, Կարենի մոտ բավականին լավ է ստացվում։ Եթե իմ կյանքում ինչ-որ մի բան է հայտնվում, այսինքն կլինի նախագիծ, կապ չունի ինչ, ինքը բնականաբար իմ կյանքում կարևոր տեղ է զբաղեցնում։ Նախագիծն էլ իմ համար շատ կարևոր է, բայց այն ինձ համար մրցութային չի։ Ես այն նայում եմ որպես շոու ծրագիր, որտեղ ես կներկայանամ մի մարդ տեսակով։ Ոչ ոք հետ չեմ մրցում, ես փորձում եմ լավ հանդես գալ։ Տեսակ շարժումներ կան, որոնք չի ստացվում, բայց շնորհիվ զույգիս կարողացանք ինչ-որ չափով հաղթահարել, մնացածը կթողնեմ հանդիսատեսի դատին։ Հանդիսատեսին կներկայացնենք շատ ուրախ տրամադրություն հաղորդող պար։ Ասեմ, որ բեմադրական առումով Կարենին շատ է օգնում, բեմադրական միտքը իրենն է, ես ընդամենը պարն եմ դրել։